Հաղորդման աջակից մեր օջախ GetTV Ջան, յետերում ծո բալոգանը քեզը լենագանցի հոնոն է։ Այ այստեղ կերնալերն է ձեր գովազդը։ Բայց ի վնա ձեր բիզնեսի չի կարծեմ ձեր գովազդը։ Բայց ի ուրախություն մեր բաժանորդների, որովհետև առանց այդ ծորեր ընկնելու անցան ճիքսերին։ Ահա, ցտաճի կելո 73 թողարկումն է։ Լայք, պատմիկա, ճանսավություն։ Իսկ առաջին ճիքսը ճանպել է մար երյան բաժանորդը մեր Facebook-յան էջի։ Ֆուլաուս 6 էպիզոդ 3։ Ուշադրության շատ շնորհակալ եմ, որ այսօր դու ինձ աննկարագրելի երեկո նվիրեցիր։ Խնդրեմ, Տամարա ջան, շնորհակալության կարիք չկա։ Որ օրվա ընկեր ընկերուինենք, որ ոնց որ տենց օրեր քեզ չնվիրեմ։ Մանա։ Ոնց որ ասաց արդեն Ուշա, լեվի ես գնամ քնեմ, հա։ Ոդան շուտ, բայց ես ծածանել Մուշ ջան, ինքն էլ կարող է չեղներ։ Ուրեմն Մուշոյի շորից երկու հատ քանդեր է կախենգան։ Ես դիտի Թամարանը ուզեց այտակը, հաստատ ծերը կմեկնի քանդերին, ոդը կփոխի ու կտեսնի որ արդեն մեր գու իրեք փաթի քանդերը փրտրած են մագնետի վրա։ Ոյ, սիրա տարիցի շենի։ Ծերը Թաման չեն հասել թելերի։ Ինչ ու մյուս կադրում արդեն փաթնված են մագնետ։ Ճիշտ է սենելի, ծերը հրաշներ է գործում։ Դու գիտոր եմ ուշադի եղեք էլի։ Ուշադի։ Հակելան բաժանորդը մեր Facebook-յան էջիտ, Դոմինո 4 էպիզոդ 1։ Ինչ եղավ քեզ, ավելի շատ ես կրվել։ Չէ, ապեն, միամիտ ստավք են թարս եմ անել, պաստորան կրել եմ։ Լուրջ, ինչ կար, 100 գործակցով։ Կլի խումար բազր են չխոսաս, դու թիվն ասա։ 10 միլիոն։ Դոլլա։ Սկոպու ջանին մերնեն։ Ես պետք եմ նշան հաստա։ Դա ինչ կանգանի երկու ապու ջանին մերնեն։ Ելիշ Դոմինո առաջ կանգանոս տեղեստելու հերախոսի կիկսի։ Ես ուրախության սկզբից հերախոսը Միկայի աչ ձերում է։ Ու մեր պահմ որ ուրախությունը կվերածվի թենձության կտեսնինք որ հերախոսը հրես կիկը հայտնվի Միկայի ճախ ձերը։ Նայք, հերախոսը աչ ձերում է, իսկ հենց մյուս կադրում ճախ ձերում է։ Դոկտորն էլ կսե Ես քո ամբու ջանի ներնեմ։ Դու կդոր եմ փույտո վերեք, էլի փույտ, փույտո։ Այո, դե բանը։ Մյուս կիքսը ճանպել է հաս հեյան բաժանորդը մեր Facebook-յան էջից։ Ֆուլաուս 6 էպիզոդ 3։ Սևակ ջան, իսկ ինչի ես ուզում մտնես քաղաքականություն։ Դու չգիտես, որ քաղաքականությունը ճահիճի նման բան է, որ մտնես, էլ դժվար կկարողանաս դուրս գալ։ Նիկա ջան, ես քեզ խոսք եմ տալիս, որ մտնեմ քաղաքականություն, բոլոր ճահիճները ասֆալտապատելու։ Հրաստը մայն ենք ասնիք առաջով ճան։ Ուրեմն աստեղ օպշի պլանների ժամանակ Միկայի մազերը հանգեջի ետևան է անցրած։ Իսկ կերուկնի պլանների ժամանակ երկու կողմից թրած է ուսերի։ Ու այդպես սաղ էպիզոդ է։ Օպշի պլանում աստես է, կերուկնի պլանում աստես է։ Դու կնոր եմ ուշադի լելի։ Մեգել արը հատիկսը ճամպել է հայ կավետիսան բաժանորդը մեր Facebook-յան էջից։ Ֆուլաուս 6 էպիզոդ 2-ս։ Տաթև միատ ձերներից կնայս, արը հակո բախտից։ Հրով։ Հրովտի։ Եկ ես կնաց։ Հելը։ Բերնում։ Ջով, չիդեմ տաշը ինչ պետի կադարվի, բայց հելոր ես վեցերորդ եթերաշրջանը մի այլ կարգի է տզե։ Անձաս թողարման մեզ տատերի ձերներն էին սանդարձակ, իսկ հեմի էլ նայմ եք Միկայի ձերներին։ Մուշոնոր միրեք մատի կոմբինացած ուսկության, Միկան ամոտի ձերս մեզ ոյ կտանի բերանի մոտ։ Կադրը կփոխվի ու Միկայի ձերը բերանի մոտից բերունց կերած կհայտնվի կսկա վանդագին։ Նու այս դիրկից կտրափովվի ես դիրկին էլի։ Տանաշենի մուշոն էլ ամբես ամեն չտերի տեղեքի խարնվան իրար։ Դու կդոր եմ քիչ խարնվեք իրար էլի, տայն իննամ։ Մեգ էլ սերես կախնի թող մենան ճան, կիսը ճան տելեք, արուշ մեր կոնյան բաժանորդը մեր Facebook-յան էջիտ, առաջնորդները 312-ս։ Համպեց կորավ լուս ընկան, արդեր մտեք ու, արդով կանցնի իմ ճամպան, կերտամ յարի։
ապրես, դու ադամանդ ես, տերեք կմենք բարի հիշովությունների կենացը։ Իր տրվագում, քանի անգամ կադրը դիրկը գպոխվի, այդքան քիչ կերմի, հարսի պես էլ ենք անել գպոխվի, օրինակը ստեղ ձեռնեն իրար մեջ է, ու առաջ է պարզած, իսկ մյուս կադրում խաճած են ձեռները, մյուսում կտեսնենք, որ առաջ է պարզած, բայց որ կադրը գպոխվի, էլի խաճած է, հետո էլի առաջ է։ Համեն, օրինակ ես կադրում տվեն գլուխի քիչը ծնեփար ու կթեքե աջ, բայց մյուս կադրում արդեն ծախսա հելուս կերմի ու բարձր է, ոչ է մի կիլիկիկս միջանն է, ստում կդորը մուշադիր հեղեք էլի։ Մյուս կիկսը ճանտել է Կարինա Սարգսյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, Cool House 6, էպիզոդ 2-ս։ Մուշը ասենց հեշտ չի հազնվի, բայց որ մի երեքոր մենակը համաձայնվի։ Ինչ է, կնգեր մանր պաների հետևից, ինժիներ Կավիդոն։ Աստեղ արդենը ձերները ճեպը մուշերին բերլու ասելով կերտա, կադարը գպոխի ու ձերներն են ճեպը չեն։ Համինդեղ մեր խելացին, որ Միրանի խանըն է կսե, հա ինչ, չի կրնա մարդը ձերները հանե ճեպիտ, կրնա դայախ ճան, բայց եթե ինքը միս կադրի մեջ է, ուրեմն մենք պտի տեշնինք, թե ինչը հանեց ինքը ձերները ճեպիտ, իսկ հանի որ ադիկ չենք տեսնի, ու մեր կադրում ձերները ճեպն են, քերտ մյուս կադրում էլ ճեպը չեն, ադիկ կիկս կհամարվի, հբ, դու կդորը մուշադիր եղեք էլի, ու շադիր։ Պասիկել է գոր բաբախանյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, դոմինո 4, էպիզոդ 3, էկս պրե ժողջան։ Ուրեմն, չնայած որ էջ ծենայի բուն գործողությունները նույն օրում տեղի կունենան, էս կարայի կոշիկները պարբերաբար կփոխվին, օրինակ ստեղ կոշիկներ է հակը սովորական կոշիկներ, իսկ քիչը մեդո կդառնան սապոգներ, կազաչուկ ինչ է, էլի քիչը կանձնի նորից կոշիկներ կդառնան, ոչ է մեն չի երգեցնեն, կտորը մուշադիր եղեք էլի։ Բաբականին տարօրինակ կիկս է ճանտել է նար Կարախանյան բաժանորդը մեր ֆեյսբուքյան էջից, Cool House 6, էպիզոդ 4։ Ոխ, ճո, ուշեղ, բայց չասեց իրեղ ես եկե։ Իհարկե, իհարկե ցավոտ տանեմ, իհարկե, անխոս։ Իշտա, ամենա հաճելի էր, շատ հաճելի էր, շնորհակալություն տեղ եղան։ Ինչ որոշոտ, նենք որ իրով կկարը ուն։ Մեգա ֆոկուս մուշոյի կողմից, չկրկնեք հանգստան պայմաններում, թե չէ կզրկնիք ձեր հեռախոսներից։ Տեսեք թե ինչ ֆոկուս է ժող ջան, ես մուշան կելնի էր տալու, ձերը կքծե հեռախոսը կվեստնե, կադրը կփոխի ու հոպ հոպ չկհել հեռախոսը, չէ ասպես լավ չէ, նայք, մուշո էդ ինչ վեստրիր, ինչ բան ես բան չեմ վեստրել, տոնոր վեստրիր հեռախոսը, չէ անտես ես բան չեմ վեստրել, դո բան չեմ չկհել հեռախոսը, կտորը մուշադիր եղեք էլի, ու շադիր։ Ովշեմ, խելերին ձեր ճիգարներին, ես էլ արդեն 73-րդ անգամն է, որ են սատորների պես, են սարկնորկա է, պիկ ենելով կինոների մեջի միները կկրնիք կհանենք, կիկսեր էլի, կուզեմ ասեմ, կլոր թողարգում է, մեր ճամպեն շարունակելու համար նախ բաժանորդակրվեք մեր ալիքին, հետո էլ միացեք մեզի ֆեյսբուքում, ատնակրասիկում, կոնտակտերում, ինստագրամում, մեր էջի անունն է կտորըն բզբզանք, ուրտեղ որ բացի ծո բլոգի նորություններից կրնակ տեսնիք խնդալու նկարներ ու մեմեր հայերեն լեզվով, որոնք կամ կթարգմանվին կամ էլ նոր բաներ կհորինվին, բայց ըդիկ չէ կարևորը, կարևորն էն է որ մեզի հետ ժամանակը քեժական կանցնի, ճիշտիկը ներկևում են, անցեք, միացեք ու welcome to մեր մեծ ընտանիք, դե համիել, բաժանորդագրվեք մեր YouTube կանալին, եթե հաղորդումը դուրները դեկավ, ուրեմն մատները տնգեք վեր, հետո հսկան է, հաջողություն։ Մեգել, սերենս, կախնի, թող մնա ճան, կիսը ճանպելեք։